Որոշ երեխաների մոտ կարող է առաջանալ դեմքի մաշկի վրա նորածնային ակնե։ Դա փոքրիկ բշտիկներն են, որոնք կարող են լինել սպիտակ գույնի, կոչվում են միլիումներ։ Որոշ մայրիկներ մտածում են, որ երեխայի մոտ ալերգիկ ֆոն է, սակայն դա նորմալ է, երբ բալիկի մոտ նման բշտիկներ են առաջանում։ Դա պայմանավորված է ճարպագեղձերի ոչ նորմալ ֆունկցիայի հետ կապված, քանի որ դեռ նորմալ չի ձևավորվել ճարպագեղձերի աշխատանքը, նաև մայրական կաթի հետ բալիկները շատ մեծ քանակությամբ հորմոններ են ստանում մայրական կաթից, եւ դա եւս կարող է նպաստել այդ բշտիկների առաջացմանը։ Դա տևում է մի քանի շաբաթ, երբ որ երեխան արդեն լինի 1, 1.5, 2 ամսեկան, դա վերանում է այդ խնդիրը։ Այդ ընթացքում չի կարելի ձեռք տալ այդ բշտիկները, սեղմել բշտիկները եւ որևէ քսուկ կիրառել, որը իր բաղադրության մեջ պարունակում է յուղեր։ Հետևաբար դրան ուշադրություն դարձրեք, պարզապես լվացրեք ձեր երեխային մաքուր սրբիչով կամ մեկ անգամյա օգտագործման հատուկ սրբիչներ գոյություն ունեն, նմանատիպ սրբիչներով սրբեք բալիկի դեմքը եւ դեն նետեք, որպեսզի չբարդացնեք այդ խնդիրը։ Իհարկե պետք է դիֆերենցել, պետք է հասկանալ դա իսկապես նորածնային ակնե, թե երեխայի մոտ հնարավոր է ալերգիկ ֆոն լինի։ Այդ պատճառով միշտ կապի մեջ եղեք ձեր մանկաբուժի հետ, նա հաստատ տեսնելուց հետո ձեզ ճիշտ խորհուրդ կտա, բայց կարևորը դուք չվախենաք այս ընթացքում, որ հնարավոր է երեխայի մոտ ինչ-որ բարդություն է։